Եթե դուք գտել եք ձեր երազանքների կնոջը, ապա ձեր մյուս երազանքների կարող եք արդեն հրաժեշտ տալ։ Ողջույն, եթերում Show News-ն է կյանքի հանդեպ ամենաիրատեսական հայացքով, համաշխարհային եւ հայրենական շոու բիզնեսի անցուդարձը Բարքյաններ անց ձեր էկրաններին։ Այսօր Show News-ի եթերում դիտեք, թողարկվել է Սիրու Շոյի եւ Սյուզան Մարկարյանի ամանորյա երկերի առաջին հայկական ձայնասկավառակը։ Երկրպագուհին կոշիկով հարվածել է Աշերի գլխին։ Դավաճանության լուրերից զայրացած Դեմի Մուրը Էշտոն Քաչերին տարել է Եգիպտոս։ Կայացել է Top Model Հայաստան 2010 մրցույթը։ Հայկական ամանորյա երկերի առաջին ձայնասկավառակն արդեն իրականություն է։ Դեկտեմբերի 18-ին Սյուզան Մարկարյանն ու Սիրուշոն հանդիսատեսի դատին հանձնեցին իրենց համատեղ աշխատանքի արդյունքը։ Այսուհետ մենք նույնպես հնարավորություն ունենք ամանորյա տոները դիմավորել եւ ուղեկցել հայերեն երկերի հնչյունների ներքո։ Տարվա ամենատպավորիչ ու սպասված ամանորյա նախագիծը Սյուզան Մարկարյանը նվիրում է բոլորին։ Նախագիծ, որ կյանքի կոչվեց մեր էստրադայի ամենասիրված երգչուհու Սիրուշոյի մտահղացման եւ աշխատանքի շնորհիվ։ Հայկական շոու բիզնեսի արքայադուստրն ամանորյա ուրախ ստեղծագործություններ է նվիրել իր սիրելի մայրիկին Սյուզան Մարկարյանին։ Նոր տարի անվանումով ձայնասկավառակի շնորհանդեսը տեղի ունեցավ դեկտեմբերի 18-ին։ Սիրելի դստեր, այս նվերն անսահման երջանկություն է պարգևել զուգական երջուհուն, քանի որ այժմ մենք բացի արտասամանյան ամանորյա երգերից կունենանք նոր տարուն նվիրված գեղեցիկ հայալեզու երգեր։ Շատ մեծ էր անակնկալը եւ անմիջապես առաջի վարկյանին ես բոլոր զգացումներից հետո հաջորդեց այն, որ ինքը այնքան գեղեցիկ էր կատարել այս երգերը, առաջին ցանկությունը, որ ես բարձրաձայն ասեցի, ասեմ, բայց ես քեզպես չեմ կարա լավ երգեմ։ Իհարկե իր նվերներ եւ ինքը պնդեց, որ ես պիտի կատարեմ, ես իհարկե մեծ սիրով եմ երգել, ձայնագրել։ Ալբոմի լույս ընծայման եւ ընթացիկ աշխատանքներով զբաղվել է Սիրուշո Production-ը։ Իրականացրել են աշխատանքներ Սիրուշո Production-ը եւ կան շատ այլ կառույցներ, մարդիկ, որոնք ցանկություն են հայտնել եւ մտել են այս նախագծի մեջ։ Հիմնականում մշակույթի նախարարությունը իր որոշակի աջակցությունը ունեցել եւ ելի կառույցներ կան եւ մարդիկ, որոնք իրենց լուման ունեցել են այս գործում եւ ամենակարևորը առաջին հայկական pop ժանրում ամանորյա CD բոլոր արևմտյանների փոխարեն։ Ձայնասկավառակում զետեղված բոլոր 7 երգերի երաժշտության ու խոսքերի հեղինակը Սիրուշոն է։ Ինչպես իր խոսքում նշեց երջուհին, նա իր առջև խնդիր էր դրել ստեղծելու այնպիսի երգեր, որոնք հաճույքով կլսվեն բոլոր ժամանակներում եւ երբեք չեն հնանա։ Այս ստեղծագործությունների կատարումը կարող էր վստահվել միայն Սյուզան Մարկարյանին, որովհետև նա հարգված եւ սիրված է բոլոր սերունդների կողմից։ Ամբողջը փոխանցվում է երգին, ամեն մարդ իր բնավորությունը ունի, իր տեսակը ունի։ Սա ամբողջովին իր ձայնասկավառակներ եւ ես անկեղծ ասած չեմ պատկերացնում, որ իշխող կարող էր երգել եւ անել նոր տարվա պրոյեկտ հարաբես եւ շատ շնորհակալ եմ եւ ուրախ եմ, որ ինքն էլ համաձայնեց։ Երջուհուն շնորհավորելու են եկել հայ երկարվեստի ներկայացուցիչները, երկրպագուներն ու ընկերները։ Շատ հարազատ մարդիկ են, որոնց շատ-շատ եմ սիրում։ Պրոյեկտը ինքնին ասես բարիություն է, որը այսօր մեր կյանքում իրոք պակասում է։ Շատ գեղեցիկ է ու Սիրուշոյի ճաշակի վրա էլ դա չեմ կասկածում, որ շատ լավ բան է լինելու։ Կարծում եմ ամենահրաշալի նախաձեռնությունը հայկական շոու բիզնեսում այս տարի, որովհետև շատ պոզիտիվ է, շատ բարի։ Ու շատ լավ է, որ հենց Սյուզան Մարկարյանն է ներկայացնում Սիրուշոյի ձայնասկավառակը, որովհետև սա արդեն որակի մասին է խոսում։ Շնորհավորում եմ, շատ ուրախ եմ միանում եմ այս ակցիային ու վստահ եմ, որ մյուս տարի արդեն այս երգերը բոլորը սիրված երգեր կլինեն ու ճանաչելի կլինեն բոլորիս կողմից։ Սյուզան Մարկարյանը հավաստիացնում է, որ այս աննախադեպ նախագիծը շարունակական բնույթ է կրելու։ Ինչ կարող եք անել դուք, երբ հանդիպեք ձեր քուրքին, ասենք Աշերին, բղավել, հուզվել, համբուրել, ծայրահեղ դեպքում ուշաթափվել։ Թույլ է այն ամենի համեմատ, ինչ ես հիմա կարաչարկեմ ձեզ դիտել։ Երկրպագուհին բարիս բուն իմաստով բարձացել է R&B աստղ Աշրի վրա, երբ երկիչը համերգի ժամանակ նրան բեմ է հրավիրել։ Սկզբում զույգը տեղավորվել էր Կաշվե բազմոցին, բայց հանկարծ աղջիկը ցանկացավ ավելի հարմարավետ տեղավորվել եւ այդ ընթացքում ոտքով արվածեց Աշրի գլխին։
Երկիչը շատ հանգիստ վերաբերվեց այդ փաստին, նույնիսկ չդադարեց երգելը, դե ինչ ասենք, մի անգամ էլ բարձրակրում կոշիկով թող հարվածեն գլխին։ Մի անգամ այն այլ կերպ են անցնում Էնրիկե Իգլեսիասի հանդիպումներն իր ֆանատների հետ։ Վերջերս երկիչը People Amsagrin տված հարցազրույցում ասել է, որ շատ է սիրում իր երկրպագուների շուրթերը համբուրել, երբ երգում է Hero-ի երգը։ YouTube կայքում բազմաթիվ ոլովակներ կան, որտեղ Էնրիկեն համբուրվում է տարբեր ազգությունների իր երկրպագուհիների հետ, իսկ երբեմն էլ ոչ միայն երկրպագուհիների հետ։ Դե ինչ կարող ես անել, եթե երկրպագուն երկրպագուհուց առավել ճարպիկ է գտնվել, հոբեմից չես վռնդի։ Այս ամենից իսկական դրամա, թե իսկական կրկես կստացվի, կիմանանք Գարնանը, քանի որ ջուր փղերի համար ֆիլմը էկրան կբարձրանա միայն ապրիլին։ Ты красивая женщина и заслуживаешь красивой жизни. Այո, այո, սա հենց Ռոբերտ Պատինսոնն է, ով գրավում է Ռիս Վիզերսպունին ջուր փղերի համար նոր դրամայում, որտեղ Պատինսոնը պատկերացրեք ոչ թե վամպիր է, այլ բավական լուրջ անասնաբուր։ Այս ֆիլմի առաջին տրեյլերն արդեն ինտերնետում է։ Պատինսոնի հերոսը ծայրահեղ հուսահատ վիճակում աշխատանքի է ընդունվում կրկեսում, որտեղ էլ հանդիպում և սիրահարվում է գեղեցկուհի ձիավարուհուն։ Վերջինիս կերպարը մարմնավորում է Վիզերսպունը, նրանց երջանկությանը խանգարում է հերոսուհու դաժան և խանդոտ ամուսինը, ում կերպարը մարմնավորում է Քրիստոֆ Վալցը։ Եվ իհարկե Ռոբերտ Պատինսոնին ամենայն հավանականությամբ բավական բարդ ժամանակներ են սպասում։ Չէ՞ որ մթնշաղը ֆիլմի ֆանատները դժվարությամբ կընդունեն այն փաստը, որ իրենց սիրելի Պատինսոնը համբուրվում է Ռիսի և ոչ թե Ստյուարտի հետ։ Մյուս կողմից էլ չէ՞ որ սա ընդամենը ֆիլմ է, իսկ իրական կյանքում Պատինսոնը հանդիպում է Արնախումային բլոկբաստերի իր զուգընկերուհու հետ։ Ի դեպ, ցանցում են հայտնվել զույգի լուսանկարները Ռոբերտի քրոջ և հոր ընկերակցությամբ։ Grayson Chain, 12 ամյա այս դեռահասը Lady Gaga-ի շնորհիվ հայտնի դարձավ ամբողջ աշխարհում։ Նա արտասուքն աչքերին կատարեց Gaga-ի Paparazzi երգը շատ սովորական աշակերտական միջոցառման ժամանակ և հետո տեղադրեց այդ տեսահոլովակը YouTube-ում։ Ընդամենը 3 օրվա ընթացքում այն դիտվեց 11 միլիոն անգամ, իսկ Grayson-ին սկսեցին հրավիրել բազմաթիվ հեռուստաշոուների։ Ինքը Lady Gaga-ն այնքան էր հետաքրքրվել այդ կատարմամբ, որ որոշեց անձամբ հանդիպել իր պատանի ֆանատի հետ։ Այդ օրվանից անցել է շուրջ կես տարի, և տաղանդավոր տղայի մասին կարծես թե սկսում էին մոռանալ, սակայն հերատես պրոդյուսերները որոշեցին բաց չթողնել այս հնարավորությունը և ներդրում արեցին դեռահաս Չեյնի կարիերայի վրա։ Արդյունքում մի հայտ եկավ մի տեսահոլովակ, որտեղ արդեն մոդայի 20 հրվածքով տղան երգում է այն մասին, որ կյանքն այդպես աննկատ էլ կանցնի, եթե անընդհատ նայես նույն արկղին։ Գրեյսոնի պատմությունը չափազանց նման է Ջասթին Բիբերի պատմությանը։ 13 տարեկանում նա նույնպես հիթեր էր երգում և տեղադրում դրանք ինտերնետում, իսկ 14 տարեկանում նա արդեն պայմանագիր էր կնքել Աշրի հետ։ Հիշեցնեմ, որ կարևոր և հետաքրքիր իրադարձությունների մասին դուք մեզ կարող եք տեղեկացնել զանգահարելով 49-33-05 հեռախոսահամարով, ինչպես նաև գրեք մեզ նամակներ shownewsnik@atv.am ինտերնետային հասցեով։ Մամուլը նյարդայնացնում է Էշտոն Քաչերին և Դեմի Մուրին։ Վերջին շրջանում նրանք հատկապես սևեռված են Բրիտնի Ջոնսի հայտարարության վրա։ Վերջինս չի դադարում հայտարարել, որ ամռանը բավական մտերմիկ հարաբերություններ է ունեցել Քաչերի հետ։ Այս ամենը Քաչերին շփոթության մեջ է գցել, և նա իր հարցազրույցներում տարբեր ձևերով է մեկնաբանել այս ամենը։ Դե իսկ Դեմի Մուրն էլ մտածել, գցել բռնել է և իր բավական երիտասարդ ամուսնուն տարել է Եգիպտոս, հեռու մեղքից և լրագրողներից, և մի գուցե շնաձկներին կեր դարձնելու։ Եվ այսպես զույգը մեկնել է Եգիպտոս։ Այս լուսանկարը Քաչերը տեղադրել է իր Twitter-ի էջում, որպես ապացույց, որ ոչ մի անհետ լուր, անգամ դավաճանության տեսքով չի կարող խանգարել իրենց հարաբերություններին։ Տարին ամփոփում են բոլորը, այդ թվում և գեղեցկության աշխարհի ներկայացուցիչները։ Կայացել է Top Model Հայաստան 2010-ը մրցույթը։ Մրցանակային 4 տեղերի համար պայքարել են 20 գեղեցկուհիներ Հայաստանի բոլոր մարզերին։
Համազգային թատրոնում դեկտեմբերի 17-ին տեղի ունեցավ Top Model Հայաստան 2010 մրցույթը, որը կազմակերպել էին Ոսկե Նուր Holding-ը և Top Model Production-ը։ Մրցույթին մասնակցում էին կազմակերպիչների կողմից ընտրված 20 երիտասարդ աղջիկներ Հայաստանի տարբեր մարզերից։ Ուսուցանվում է գեղեցիկ քայլվածք, ճիշտ կեցվածք, բեմում ազատ զգալու արվեստ, ինքնահաստատվելու, բարդություններից ազատվելու։ Ես ինչի եմ նշում այս ամեն ինչը, որովհետև չեմ ուզում, որպեսզի նմանություն կամ ինչ-որ մարդիկ մտածեն, այդ երեքից եւ այլն այս տարիքը գեղեցկության մրցույթ չի, որովհետեւ չի ընդունում, ես ինքս էլ չեմ ընդունում 3 տարեկան փոքրիկ երեխաների միջև գեղեցկության մրցույթը։ Մրցույթը, ինչպես նշեցի, գեղեցիկ քայլվածքի, ճիշտ կեցվածքի, բեմում ասած զգալու, ինքնահաստատվելու, այս ամեն ինչը ուսուցանելու։ Մրցույթի մասնակիցները ներկայացան ինչպես երեկոյան զգեստերով, այնպես էլ սպորտային, ազատ եւ դասական ոճի հագուստներով։ Մրցանակային տեղերը 4 էին, հաճելի ու հետաքրքիր մրցանակեր պատրաստել նաեւ ես ամսագիրը, իդեմս խմբագիր Անի Քոչարի։ Հանձնելու եմ նաև գլխավոր մրցանակագրի մրցանակը, բացի այդ նաև մեր ամսագրի կողմից հատուկ մրցանակ։ Կարծում եմ, որ բոլոր այն մասնակիցները, ովքեր արդեն իսկ հասել են եզրափակիչ փուլին, նրանք բոլորը արժանի են լինելու այդ բեմահարթակում եւ գրելու այդ տիտղոսները։ Ժյուրիի որոշմամբ 4-րդ մրցանակային տեղը զբաղեցրեց Սուսաննա Բավեյանը Վեդից, 3-րդ տեղում էր Իզաբելա Բլբուլյանը Իջևանից, 2-րդում Ալուշ Կարապետյանը Երևանից։ Առաջին մրցանակային տեղը զբաղեցրեց Լանա Ասատրյանը Երևանից։ Իսկ ահա Top Model Հայաստան 2010 մրցույթի տիտղոսակիրը դարձավ աշտարակը ներկայացնող Անի Ադամյանը։ Հատուկ մրցանակների արժանացան նաև Մարինա Ալեքսանյանը, Top Elegant, և Ծովինար Սարգսյանը ամենավոճային մոդել անվանակարգերում։ Դե ինչ, ամանորին հաշված օրեր են մնացել, և եթե ժամանակ չունեք գնումներ կատարելու համար, ապա գոնե մի մոռացեք երազանք պահելու մասին, քանի որ ասում են, որ դրանք անպատճառ իրականանում են, ընդամենը հավատալ է պետք։ Իսկ մենք կհանդիպենք արդեն վաղը նոր մտահղացումներով և հարմ տեղեկատվությամբ։ Ձեզ հետ Հակոբն էր և Show News-ը։